Հավի մեզ բանա, որ ծովից մի կթալ, ինչ կթալ ասեմ, մի կաթիլ մեկին ջուր տաս, ծովից մի կաթիլ մեկին ջուր տաս, այն դեպքում, որ այդ ծովի ջուրը դու չես ստեղծել, քեզ նվեր են տվել, հիշում եք, մի հատ օրինակ բերեց, ասում է, մի հատ մեկը ախ պարտատել էր, պարտքեր, կանչեց հարուստը, ասավ արի պարտքերը դուր, լաց եղավ, խնդրեց, ասավ, գիտես իր, չեմ կարա, բավականին մեզ գումարա, չգիտեմ, մի անգամ հրաբախները հաշվել էր, քանի տոն ոսկ էր ասեմ, չգիտեմ, ինչքան էր հաշվում էր, դե մաթեմատիկային հաշվել էր, ես չեմ հիշել, մեծ գումարներ, միլիոնավոր դոլարներ, եւ ասում է, չունեմ տեն, ասավ, լավ ախպեր չէ, չունես, շնորհում եմ քեզ, գնա, ասում է, հենց դուրս եկավ, իր պարտականին խեղդեց, դրա գումարը այնքան իշն եմ, 50 դոլարի չափ էր, ինչ էր իր բարակախոր հաշվարկով, ասում է, խեղդեց նրան, մինչև բան գցեց, որ մինչև 50 դոլարը չտա, երբ որ ասում է, այդ տերը իմացավ, կասեց, այ չարծավա, ես քեզ տոննաներով ոսկիք է, հեչ արեցի, հետ 50 դոլար, ինչ է, որ այդ մարդին հետ ճարդ, ասում է, բան դրեց, ու ասավ, մինչև չվճարես, չես դու զգալու, դեմ թե վճարես, երբ այն ներք ուրեր, այն ինչ որ մենք ունենք, դա տերն է մեզ տվել, քու ապրելուց, քու կյանքից, քու շնչելուց իմ է ինձանից, սա բոլորը տերն է մեզ տվել. Եվ եթե տիրոջ տվածից մենք ինչ որ մի փոքր բան մեկին տալիս ենք, դա ինչ է, Դավիթը երբ որ պետք է արդեն ծերացել էր տիրոջ մոտ գնաց, կանչեց Սողոմոնին, եւ ինչ որ կուտակել էր տաճարը պատրաստելու համար, ամեն ինչ դրել էր, այսպիսի խոսքեր ասեց, ասես Տեր, քու տվածից քեզ եմ տալիս, եթե իրա տվածից ես իրան եմ տալ, ես ուղղակի փոշտալի ունեմ, գետու եմ, ձենս գցեմ, շուխուրս անեմ, տվել է, մարել է, մեզ եմ բերել, այն եմ արել, այն եմ արել, այն եմ արել, փոշտալիոն ես, քու գործը փոշտալիոնն է, նամակը տալիս, տվել ես իրան, լավ ես արել, հետ նամակը տալու, մարել, վարձ կկառնես, փողը տամ, սովոր չի կստանաս, ինչ ես ասում, դա մար քուրել եղբայրներ, ինչ որ անում եք, ոչ մեկին մեկ ասի, ինձ ձեռներից հետ գալիս արեք, լավ բան էլի, չեմ ասում, կռիվ, դավի մեղք, եմ գնանք ասեք, արտակ ախպերն ասել, ինչ կար մեկ արեք, վատ առաջանեք, բարի բան, եւ երբ որ անում եք, թող ոչ մարդը դիմանա, ոչ երեխը դիմանա, ոչ հարսը դիմանա, ոչ տղը դիմանա, ոչ ծնողը դիմանա, ինչ կար մեկ արեք, որտեղ դայա ծերը, այն ինչ որ թաքուն արեցինք, այդ մեր ընդիա, այն ինչ որ արանապաշկյար արեցինք, գործ չունեք, ստիամանալու, այն աստեղ կասեն, վայ, այս քույրիկի նման սուրբը լավը չկա, էլ սուրբնես լավնես տեղ վարձ կտարար պրծար վերջացավ, թող տերը պարավորվի, երկրորդը ժողովուրդ չա, մենք պետքա ճիշտ, որպիսի տիրոջը հաճելի լինի մեր աղոտները պետքա տեսնենք ինչպես ասում, Մատթեոս ավետարան 6-7 գլխի մեջ, 6-6-ը սենց ասում, բայց դու երբ որ աղոտ քանես, մտիր քո սենյակը և դուռը փակիր, աղոտ քարա, քո հորը, որ ծածուկում է, և քո հայրը, որ ծածուկ տեղը տեսնում է, հայտնապես կհատուցանի քեզ, մի ուրիշ տեղ, Մատթեոս 6:6, մի ուրիշ տեղ էլ ասում, մտիր քո սենյակը, ծածուկ սենյակը ու աղոտ քարա, մի անգամ մեկը եկավ, թե բա, լացնելով վարդը կախպեր, ասում է, մեր տունը փոքր, ասում է, Դոմիկի մեջ ենք, ասում է, ծածուկ սենյակ չունենք, ասում է, ես ինչ անեմ, ես որ դիաղոթեմ, ասում է, թաքուն տեղ չկա, ասում է, ուր գնա մտնեմ, քուրեր եղբայրներ, այս ծածուկ սենյակը, այս երկրավոր սենյակների մասին չի խոսում, գիտեք այդ որ մասին է, որ սենյակի մասին է, այո, մեր սրտի խորքը ներսը մտնելն է, մի հատ այսպիսի պատմություն էին պատմում, լսել եմ, չեմ կարող ասել ինչքանով աստույք, ուղղակի իմ սրտին հաճելի բան է, էլի, ու մեջս մնացել է, մի հատ եղբայր ծառայող մի հատ հովիվ, իր ժողովրդից շատ պահանջ կոտալեմ, ու ցան ասում են կոպիտ ախիստ այնձել են մեկ-մեկ տենց ասեմ, լավ էր անում, թող ասեմ, երրորդ իրանց, հետ ինձ ավելի աստապացնեմ, ու մի քանի հոգի իմ ոստանում են այս մարդի դեմ, հավաքվում են, որ ըստ մեր եղբայրը լավ չի ծառայում, սես մեզ նեղացնում է, ու մեկ էլ մի օր, մի կիրակի օր, այս եղբայրը պաշտանում քեզ, հորը չի գնում, մեկ էլ եղբայրները, որ մի քանի հոգով հավաքված են լեն, մեկ էլ նանց առաջնորդ է, մեկ էլ մի հատ ձայն սրան ասում է, լսի ասում է, երեք խիչի եկե ձեր հողը, մի հատ գնացեք իրա տուն տեղ խիչի եկե,
Sayrula khanım asma uğram merhu ve mez mehkimeç ha sürf poki nasma mikani hoki velanu tapo gnuma hava kuytobum gnuma smartkastu gnuma smartitu hasmen idas kvartiri mod vor petka zanga khpel mekel tern asma zanga mi khpel duro batsa ners mtni mekel so hrama duro gnuma u mekel hens kalidora mtta mi chvchvoz mi khshghzhoz asma ham brnetsin tenakesum et asakri davyana Մեկ է որ մի քիչ առաջ են գնել, տեսնում են սենյակից ազեն են գալիս, մեկ է Սուրբ Հոգինաս մարաճ գնացեք։ Առաջ են գնա մի սպանյայի մոտ, տեսնում են այս մարդը ծնկինգած, լացալ եմ գոռում, Տեր Աստված, ես անպետ մարդ եմ, ես արժանի չեմ քո աննկոշեմ, դու ես արժանի չեմ այդ ծառայությունն անեմ, վայ ինձ քարեմ արխի մեջ ընկած, դենքցի ջուրը բացարա թողսե գնա ու լացալ եմ ավատում այս մարդը։ Ու մեկ էլ Սուրբ Հոգինաս մա լսեցիք Asma inki maraç et martın. Degnatsek gırkını et kalkhelo kapaşvarek. Ժողովուրդը, ինչ որ քո սրտի մեջ ծածուկը կա, քո սրտի մեջ դու գիտես ով ես։ Եթե որ դու անկեղծ սկսում ես ասել տիրոջը, դա է ով իր աղոթքը։ Եմի եթե ես խափեփա մարդ եմ, գող մարդ եմ, դատող մարդ եմ, բամբասող մարդ եմ, չարախոս մարդ եմ։ Հիմա եթե ես, հա, ձեզ ասեցի ծիծաղացի ուրախացա, ինչս փոխվեց։ Բայց երբ որ ես իմ սրտի մեջ ընկնում ասեմ Տեր, ես ես մարդ եմ ինձ ողորմա։ Հիսուսն եմ փոխվում, Հիսուս չէ։ Չեմ կարող, ուզում եմ։ Ինձ օգնի, ուզում եմ լացով, ողբով Տիրոջ առաջ գալ։ Տերը տեսնում է թե չէ։ Այս այո, սրտի ծածուկը, այն ինչ որ դու գիտես ունես քո մեջ, Տիրոջ առաջ բերես, ու սկսես աղաղակել, Տեր, ես ես մարդ եմ։ Մին այդ հով ինչ կասի, ով ինչ կմտածի։ Լավ բան է, որ լավ ասեմ մեզանից, լավ խոսեմ, բայց ամենից լավը նա է, որ Տեր է քո մասին ասի։ Որտեղ մենք անում ենք ում համար, Տիրոջ համար, քուրեր եղբայր։ Մենք որպես Աստծո սիրող մարդիկ դու գիտես ով ես։ Այդ երբ որ անկեղծ դու քո սիրտը Տիրոջ առաջ բացում ես, սա է իսկական աղոթքը։ Բայց եթե ձևական ցույց ես տալիս սրա մոտ, նրա մոտ, ցես դա չի աղոթք, հա բարձր մեռլատանը աղոթեցիր, ինչը փոխվեց։ Կամ եկեղեցը մա սկսեցիր աղոթել, բա եղբայր քուրեր տեհան, եկել են քանքավան ծանոթ գեղիցը մարդ չկա, այս ինչ սուր քույրիկա, հա ներսը, ի՞նչ է ներսը, ներսը։ Այն ներսը թրի Տիրոջ առաջ բացվի անկեղծ։ Այս սա է ուզում Տերը, իսկական աղոթքը սա է, որ այն ինչ որ անկեղծ կաս, դու ասես դու ով ես, որ Տերը քեզ օգնի ու ազատի։ Որտեղ երբ որ գնում եք բժշկի ժողովուրդ ջան, ի՞նչ եք անում։ Գլուխները ցամա գնում ենք ասենք բժիշկ ջան, ականջիս ծերը ցամա թե ոտիս թաթե։ Եվ գլուխը ցամա ասես ոտըս է ցավը, մի հատ մասկ տա, ասի գնա քսի ոտի լավացա։ Եկ գլուխը ցամ խափելես գնա մազով բրծի։ Բայց երբ որ ցավը դես չէ ներկայացնում ի՞նչ տա։ Անկախ նրանից ի՞նչ է քու ցավը ներկայացնում ես։ Եվ բժիշկը քեզ զննելով ուզում է գտնի քու ցավը, որպեսզի քու ցավը ի՞նչ տնի, դեղ տնի։ Մեր հոգու բժիշկն է, մեր հերն է ուզում որ անկեղծ Մենք ասենք ով ենք, որ մեզ ողորմություն անի։ Չեմ ուզում երկարացնեմ, թող Տերը փառավորվի սիրելիներ։ Ծոմի մեջ մարդը կարա ասեցինք, որ կեղծավոր լինի։ Տեսեք Եսայի մարգարեության մեջ 58-րդ գլխի մեջ շատ լավ ներկայացնում է, թե ծոմը ինչպիսին է, կեղծավորը ինչպիսին է ուղիղը։ Բերեք կարդամ Եսայի 58-րդ գլխի մեջ, այսպես ասեմ, Հարց է տալիս 58-ի 3-ից. Ինչու մենք ծոմ ենք պահում ու դու չես տեսնում։ Մենք ճկնեցնում ենք մեր անձերը եւ դու չգիտես։ Ահա ձեր ծոմի օրը բաղձանք եք կատարում։ Ձեր բոլոր աշխատավորներին նեղացնում եք։ Ահա կռիվ ու հակառակության համար եք ծոմ պահում։ Եվ անզգամությունը բռուսներով զարկելու համար։ Դուք այսօր ծոմ եք պահում, որ ձեր ձայնը լսելի լինի բարձուկներում։ Այդպես կլինի այն ծոմը, որ ես եմ հավանում։ Իբրև մի օր, որ մարդը ճկնեցնում է իր հոգով, գլուխը քաշ է գցում քյունիի պես և կուրծ ու մոխիրը անկողին է շինում, սա ես դու ծոմ համարում։ Ասում ես ես դու ծոմ համարը, որ ինչ եք անում, տալիս ասում ա, ճկնեցնում ենք մեր անձերը, մեր, բայց ասում ա, դուք ծոմի օրը բաղձանք եք կատարում, քո սրտի ուզածն ես անում, հիմա մարդը ծոմ ա վերնեմ, Իրա սրտի ուզածը, որ Աստված անի։ Մարդ է ապաշխարի, տղեն ավ լավ բանը թող,
բայց ինչի՞ մարես ուզում որ ապաշխարի։ Ինչի՞ մարես ուզում քուրիկ ջան որ ամուսինը ապաշխարի։ Տերը տեսնում է, այս երկորը Սամուել եղբորը մի հատ աիցելն ենք մեկին, արտիկից է, թե թալի, արտիկի կողմերից է, մեր գյուղերում ամուսնացած։ Արդակ եղբայրը ասում է, մարդս չի կարդեմ, չի աղոթեմ, էլ չի ապաշխարեմ։ Ասի խես ուզում որ ապաշխարի։ Բա արդակ ախպեր, բա, ասի խես ուզում, բա ապաշխարի, ասի գիտես խես ուզում, նախ եթե դու ուզում ես ապաշխարես, դու պտի ապաշխարես, դու չես ապաշխարը, ուզում ես մարդը ապաշխարի, որ մարդի դվոնց ուզես ղեկավարես, դե հավատացյալը լավ կնգավրա չի խոսա, չի ծեզի, չի նեղաս, դե տենց այլ ուտացը, որ իրան ենթարկվի, դե աղջիկ չէ, ուզում ես հավատացյալի, նախ դու եղի հավատացյալ, դու լաղի հոգևոր, քուրիկ չէ, հավաքույտի գալը դա դեռ հոգևորություն չի, քուրեր եղբայրներ։ Գիտ կարդալ կամ աղոթել կամ հանքավան գալը դա հոգևորություն չի։ Լավ բան է դա։ Բայց առաջի հերթին պետք է մարդ հետ սուր կյանքի հետ հաղորդելի, դեպ կյանքի հետ հանդիպի։ Հիմա ինչի՞ արես սոմպա։ Որ քո սրտի բաղձանքնելի, քուզածը կատարվի։ Հատ չես ուտեմ, գլուխդ կախեսանեմ, նյութերդ կիտեմ ես, թրաշդ պահեմ ես, չգիտեմ, ինչի՞ արելի, որինչ, որ ուզածը տանի Աստված։ Տեսեք ինչ ասեմ Սուրբ Գիրքը, իսկական ծոմ ինչպիսին պետք է լինի։ Տեր արձանում է, սա ես դու ծոմ համարը։ Ահա սա է ծոմը, որին ես հավանում եմ, 6-րդ խոսքից, ահա սա է ծոմ, որին ես հավանում եմ, լուծիլ անիրավության կապանքները։ Առաջին ասում է, որ ես հավանում եմ ես ծոմը, լուծիլ անիրավության ինչ է, կապանքները։ Գիտեք որն այդ անիրավության կապանքները։ Այն բոլոր մեղքերը, կապվածությունները, որ մենք ինչ ենք արել, կապված ենք։ Ինչով ես կապված։ Ասենք, մեկը խմիչքով կապված է, ասում են, ախպեր ջան, նարկոմանա չի ազատվում, ախպեր ջան, հարբեցողա չի ազատվում, հետո էլ մոլ ես, առանց հարավոտ կշարան այդ աչքի հետ բացես անեմ, եթե առանց կով ու մեռնում ես, հետո էլ դառնում ես բռնվածի շտապերություն։ Քշե հրաբոտ բեկացար հանկարծ եթե կոֆի չխմեցիր ուշքդ գնում ա։ Ի՞նչ տարբերություն, նարկաման ուզում ա ծխի, դու էլ կոֆը չես կարամ, պտի պարտադիր կոֆի խմես։ Կամ սերիալի ժամանակն եկավ, չէ ուշքդ գնում ա, պտի նստես սերիալներ նայես։ Մի հատ մորք ունեի, մահացավ, 80 քանի տարեկան եմ։ Դե գալիս էի, բերում էինք Վանաձոր մեր ըստում, մեր տունն էլ էր մեկ-մեկ, բերում էինք, մեծ կնանիք է, մի օր, չգիտեմ, մեր տանը մի հատ հին սովետի թվի տելևիզոր կա, բայց լավ աշխատում է, Սատանին լավ աշխատում է, էլի, չի փչալ։ Հիմիկ, չգիտեմ ոնց եղավ, նստած տենա մեզ մոգ հիրես, բայց շամն եք էլ ասեմ, ծիրիկ բա, մեկ է, վայլա կցիկ, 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 ասետ ինչ ազը մոգ հիր երեխեք, բաս մա կցես, լա կցեք, էտա կցին եմ իմա տելա ես տելևիզորի մեջ, մի հատ հայկական ինչ սերիալա գնեմ, չգիտեմ, ինչ սերիալա գնեմ, մեկ էլ ասի մոքիր ասի, հետով է, անուններով, ազգաններով դերասաններն ասմա, ժողորդ չէ։ Ասի այդ կնիկ, վեց հատ երեխա ունես, թորնըն ես, որ խոսումա խառնում ես, թորներին, երեխեքին, անները խառնում ես, ասի այդ տունը չիվի, քո երեխեքի, թորների անները խառնում ես, ես դերասաններնը կշերցրեք, անգիր սարին դիտես։ Ու մեկ է գիտեք ինչ սկացա, ժողորդ չէ, մի հատ բան միտքիսի մեջ է կար, սրտիս մեջ, երևի տիրոջից էր։ Ասապ կշերցերեք ինքը դրանով ասնվը, կշերցերեք, դրա մար գիտի, անհամպեր է սպասման եպ պտեկուցվա սերյալը գա, որ նստի նայի, իրա ուշկումիտ նետա, համի ժողորջան, կապվացա, մեր մարդ որինակի, մարդ կա կապվացա, կողոցյուն չի անեմ, բայց դրանով բրնված այդ էլ ա կապան, քուրեր եղ վայրեր, ինչքան հավատացյալ մարդիկ կան, որ շատ բաներով կապված են, նույնան գլխի չէ, գլխի չէ, այդ կապանքները պետք է քանդվի։ Եթե այդ կապանքները չքանդվես, մենք տիրոջ հետ գործ չունենք։ Մյուսը բաց արա լուծի կոշկորները։ Գիտեք, այդ լուծը որն է։ Օրինակ, մեծերը կհիշեն այն 60-70 թվերի կոլխոզներում եզներ կային։ Հիշում եք, այդ եզերի գլխին լուծ էր դրվում, երկու հատես մոդիով ծակում էր, սենց փետով կաշեով փակում էին, ու այս սալը եզերը ինչ էր անում, եզները տանում էին։
Այդ լուծերը կապած են, երբ որ արդեն սել է, իր գործը վերջացնում են, այդ եզներին արձակելու այդ կապերը քանդում են, հենց քանդում են, վրցացնում են, այդ եզները լծի տակից ինչ են անում, դուրս են գալի։ Հիմիկ ուրեր եղբայրներ, այն լուծերը, որ կա մեր կյանքի մեջ, մենք պետք է քանդենք, մեր սրտի մեջ ինչքան կապանքներ կա, այլ չներել, այլ չսիրել, այլ չտանել, այլ չհամբերել, այլ չհանդուրժել, այլ դատել, այլ բամբասել, այլ չարախոսել, դիսլանք սա քանդվի մեր մեջից։ Սանք պետք է այդ լուծերը քանդվի քո սրտից։ Եթե դու մեկին չես կարող ներես, մեկին չես կարող տանես, ի՞նչ ծոմի պատասխանի մասին կարող խոսքը լի։ Այդ աղոթքը պատալոգից վերև չի գնում։ Այս վերջերս մեր մոտ պաշտանմունքների ժամանակ մի կիրակի, երբ որ խոսում էինք, աղոթք էինք անում, առաջ էինք հրավիրել ժողովրդի, մեկը քուրերից մեկը, աղոթքը լա դեռ չվերջացած, ասենք թափով գնում է։ Ես ու մարդա ինչ-որ մի բան այլեր։ Գնաց, երեք շաբթի օրը տրային պաշտանմունքի ենք, մեկ արտակ ախպեր, ասա մի ադվոկացիա դիտամ։ Ասի ինչ այլ է քուրիկ։ Ասում է կիրակ օրը գնես ինչ եղավ, ասում եմ ինչ եղավ քուրջան։ Ասում է երբ որ աղոթք անեմ, մեկ էլ սուր փոքի նստակ ասավ, ասավ քու աղոթքը այս պատալոգից վերև չի գնում, որտեղ դու ես մարդին չես կարող ներես։ Քանի տարի իրա, չգիտեմ ինչ հարսեր, ինչ էր վերջը։ Վազել է մեր մոտից համարյա 5 կիլոմետր է, գնացել է քաղաք, այդ կնգանք թե ներողություն խնդրել, նոր եկել ասում, սյո, տեր արդեն ինձ լսում է։ Սեզ ինձ ծաղալը կատակով ասի, բայց կան տարի մեռնանք ասելովներ եք, բաչեք մի տերն ասի, որ լավա, լավա, թենց ասել։ Ժողովուրդ ջան, եթե դու չես կարող, այդ կապով կապված ես, ինձ ծովի մասին ախոսքը։ Աստված ոչ մի նոր բան չի ասի, իրեք շատ ժամանակ մարդիկ ասում են, բա Սուրբ Հոգին չի խոսում, արտակ ախպեր ես կան ժամանակ, խոսաց էլ ա Սուրբ Հոգին։ Եվ որ Սուրբ Հոգին մի բան ասում, օրինակ է մար ասում, այս բաժակը դեր ստեղ սեղանին։ Ինձ ասում ա դեր, ես այս բաժակը չեմ վերունեմ, սեղանին չեմ դնեմ։ Երկրորդ անգամ ասում ա արտակ, այս բաժակը դեր սեղանին, ես չեմ դնում սեղանի, էլ երրորդ անգամ չի ասում, ու էլ ուրիշ ոչ մի բան չի ասում։ Այնքան մինչև ես խելքս գլուխս գա, այս բաժակը վերն եմ դնեմ սեղանի։ Որտեղ եթե մի բան Սուրբ Հոգին ասում ա, դու չես լսել, երկրորդ, երրորդ, չորրորդ, հինգերորդ բանը չի ասել։ Եվ շատ ժամանակ մարդկանք արդեն Սուրբ Հոգին լռում ա, էլ այս մարդիկ այդ հոգու այդ հաղորդ չեն, չի լսել, վերջացավ, որտեղ Աստված ասում ա, ձեր ամեն բան սիրո հոժարությամբ լինի ու գողությունով, ոչ թե ասենք հակառակվելով, վիճվելով։ Աստված չի ուզում, որ զորով մի բան անի մեր կյանքի մեջ, քուրեր եւ փայլեր։ Ինչ եք կարծում, եթե Տերը ուզենար զորով մի բան անի, հիմա չի կարա, սա աշխարհից Թուրքիայի, Ադրբեջանցու, սա Պարսիկների, Ռուսների հոգուաշկերը սա բացի աշկերները բացանեն տենան Աստծուն երկնքում, դեմքով ունենու սա աղագել Հիսուսին, կարա թե չէ կարա։ Կարա Աստված անի թե չի կարա։ Ինչի՞ չի անում, որտեղ Աստված տիպողաբար չի անում։ Սուրբ Գիրքը ասում Աստված մի անգամ խոսա, երկու անգամ խոսա։ Կլսես, բարի, չես լսի հաջողություն։ Դամար այդ կապերը պիտի քանդվի, այդ կարուսները պիտի քանդվի, որպեսզի մեր աղոթքը տեղ հասնի։ Մյուսը ջարդվածին ազատ թող դուր, եւ ամեն տեսակ լուծ կոտրեցեք։ Այո, ասում ա ջարդվածին ազատ թող դուր, ամեն տեսակ լուծ ինչ արա, կոտրեք։ Հիմա մարդը կոտրված ա, մեկը քեզ մի հատ վատություն արեք, կամ ինձ արել ա, հիմի որ մի հատ բերեք լանք եք ծնենք, եթե նորմալ մարդ լի, այս մարդը կարա պատություն անի։ Հը՞, որ փողոցով ոնց եք կենում, տենում եք մարդիկ նորմալ գնում գարսեն, որոնց եք կենում, տենում եք մի մարդ իրանի ասեն ցանելով, բան խոսալով գնում, ա ինչ եք ասում, հը՞, ինչ եք ասում, ասում եք խախտված մարդ ա, ճիշտ ա թե չէ, հիմի այդ մարդը խախտված ա, նույնը քուրեր եղբայրներ, գոյություն ունի Աստծո ծառաներ, որ մենք ենք ուղորդիներ, եւ գոյություն ունեն սատանայի ծառաներ ու նրա գործիքներ։ Հիմա սատանան այդ մարդին բռնել ա, քո վրա մի հատ քարա գցել, առանց Աստծո թույլ տվության քեզ մի բան կպատահի թե չէ, չի պատահի, մի թույլ ա տվել Աստված, գիգի գցել ա, ու մի դու ինչ ես անում, այնա չարտված մարդ ա, կոտրված մարդ ա, փշրված չի սկանում, իր աջու ձախը չգիրի, դու էլ ամթակ քալին տալիս ես, առանգած այդ մարդ, ընգածին դու ինչ արա։ Պավել ախպեր օրինակ բերեց, հիշում եք, դասատուն ասում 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 ասում
Արդյոք այդ մարդը ինչ եղավ, ինքն է կրկնել ապաշխարեցի։ Համի մենք քուրեր եղբայրներ, դի թող տանք։ Մարդը չի աչի սկանը, Ստեփանոսին հիշում եք։ Մի քանի օր առաջ այդ մարդը հիվանդներին բուժը մեր սովաստային հացեր տալի, այդ քարկոծողներն ովքեր են, այդ սոված մարդիկ էին, այդ հիվանդ մարդիկ էին, կարողա դրա առաջ օր իր աղջկան աղոթել էր, աղջկը լավացել էր, կարողա առավոտը այն կնիկը սոված էր, հացեր տվեք կերել էր, բայց մի քանի օր առաջ ճնում ասում, քաչեք, ես արեք, քարկոծեք, եւ որ քարերը սկսեցին խփել, հիշում եք ինչ եղավ, ինչ արավ Ստեփանոսը, որտեղ էր նա այն Et ila khpovren asmer ara yes kho aghchkan lavatsri hatsa tvetsi jures inch es inz anen manaymer yerkik yev tesnumer tiroch asmer hayr neri votev srank chen haskanam du tents es anam yes tents em anam che hamartsovi patasxan chka miuse yes ek inch as ayo asma hatsa ktrish durs sovatsi taparakani khertsin tarkutune Երբ որ մեկ տեսես դրան հացրու եւ քեսպես մարմին մեծողից քեզ մի ծածկիր։ Հացդ կտրի ասմատուր կարիքավորին մեր կին սրան հացրու։ Հետ ի՞նչ է կանամ մենք։ Ու գիտեք դրանից հետո ի՞նչ ասում։ Լա դեսեք ի՞նչ ասում։ Ասում է այն ժամանակ քո լույսը արշալուսի պես կծակի։ Այն երբ որ այդ արշալուսի լույսը միանգամից ծակում է, այսում ենք որ մեր աղոթքին ծոմերին պատասխանել ժողովուրդ ջան։ Մտի էս ամեն մեր կյանքի մեջ։ Եթե չես անում, ի՞նչ ծովը պետք է պատասխան գա, ի՞նչ լույսի ծակի։ Շարունակությունը նորից տեսեք ինչ սքանչելի է վերջացնում։ Այս ժամանակ քո լույսը արշալուսի պես պիտի ծակի, քո բժշկությունը շտով պիտի բուսնի։ Քո բժշկությունը շտով պիտի բուսնի, քո արդարությունը պիտի գնա քո առաջից, Տիրոջ փառքը պիտի պահի քեզ ետևից, այս ժամանակ դու կկանչես, Տերը կպատասխանի, դու կաղակես և նա կասի, ահա ես, Եթե որ հեռացնես, շարունակման ունես։ Եթե որ դու կանչես ինչ կասի Տերը, ել, եթե որ ես բաներն անես, ես էլ քո հետ միասին։ Այդ ճշմարիտ ծոմը սա է։ Ոչ թե հաճ չուտենք, ջուր չուտենք, եղելա, ես խոստովանել եմ Տիրոջ առավ ձեր առաջ ասեմ, եղելա որ շատ վաղ եղելա ծոմեր եմ պայացնեմ քիչնի հարեմ, դե լավա, չէ՞ որ մեր քույրը քոր հաճ չես տա, մեր քույրը կիլոնի հարում ես։ Բժիշկն ասել է դինի հարես, ես էլ եմ ասում հակայնի մեր ծուն պահենք մի հարենք։ Էլը հանի հարես, մարգրետ մի հարես, բայց օգուտ չունի։ Իսկական ծոմի պատասխանը որ ստանաս, որ Տերը աղոթքիդ պատասխանի, դու աղոթես ասի այես ու քո լույս արշալուսի պես ծակի, այս բաները պետք է լի քուրեր եղբայրներ։ Որպեսզի իսկական տեղ հասնի ծոմը։ Քիչ մնաց, ասենք Վարդապետության մեջ ժողովուրդ ջան։ Երբ որ մենք կարդում ենք առաջի Կորինթացից 15-րդ գլխի առաջի երկու համարը, տեսեք ինչ ասեմ, առաջի Կորինթացից 15-ի 1-ից 2-ը իմաստուն եմ ձեզ եղբայր այն ավետարանը, որ ավետարանեցի ձեզ, Որն էլ որ ընդունեցիք, որի մեջ եք կանգնացեք, որով փրկվում եք այն բաներով, որ ձեզ ավետարանեցի, եթե ամուր բռնեք նրան, թե զուր տեղը չեք հավատացել։ Առաջի Կորինթացից 15-րդ գլուխ առաջի երկու համարը։ Ասում եմ իմաստուն եմ ձեզ այն ավետարանը, որ ավետարանեցից, որ ընդունեք նրան, որի մեջ եք կանգնացեք, որով փրկվում եք։ Այսինքն, այս ավետարանը Աստծո խոսքը, որ մենք լսել ենք, այս բանական անխարդախ կաթը որ պետք է մենք մանկան նման փափագենք, ասում են, եթե դու ես ավետարանի մեջ ընդունես նրան, որի մեջ կանգնես, որ փրկվում եք, եւ ասում են, ամուր բռնես նրան, ամուր բռնես նրան, շատ հաճախ ինչ ալը, մեր կողքին տենը մենք մարդիկ, հիմա ասենք քույրեր են, եղբայրներ են, տարբեր մարդիկ են, տարբեր հարավանությունից, կամ թեկուզ մեր կողքին, մեր եկեղեցուց, ադի այ քուր ջան, մեն որ մի քուճուրը սենց անես, ի՞նչ կլի որ Այն մեկ նարավ ինչ ալեմ, մի հատ է դուել արա ինչ ալեմ, սենց ինչ ա, պարկ ասու չեզ վայլեմ տիրոջը։ Եվ սկսում էր ինչ ալեր, կամած, կամած, մեր ինքերը խալխլել։ Բայց տեղն ասում ա, այս խոսքերից մի կետ անգամ, մի նշագիր անգամ չի անցնելու։ Մի հատ վկայություն տամ ու արդեն վերջացնելու ժամանակ, նամանում ա սիրո մասին երկու խոսք ասենք կվերջացնենք, տարիներ առաջ 2000
Երևի երկու երեք տիպը կլես։ Այդ թվերն էր մոտավոր։ Մի հատ դեպք իմ կյանքում տեղ ունեցավ։ Մեքենայով մի հատ վրա երթ արեցի։ Մի հատ աղջիկ, մի 6 0 դասարան էլի 6-7 տարեկան չէր էլի։ Մոտիկ սենց կանգնած տեղս ամենը մի քանի մետր, մի անգամից չտեսա ոնց էլավ։ Տեսա, որ ես աղջիկը մոր ձեռը բռնած մայթով գնում է։ Ես էլ մի քիչ մեքենան արագություն հավաքեցի ու մեկ էլ այդ կինոյի մեջի, ներազի մեջի դեմը մի հատ ձեռ, ավտոյի տակից մի հատ բանի հանում շպրտում, ասես ինչ էր։ Ու մեկ էլ անմիջապես աչքերս բացվեց, զգացի, որ կողքից մարդիկ ճվացին, խփիր-խփիր, ու ես երեխեն մի ուղակի մի քանի մետր շպրտել ա, մի 50-60 մետրի չափ, ստեղից շատ լայով։ 50 չէ ներողություն, ստեղից դալիճի վերջ այդքան։ Կանգնեցի վազելով գնացի ես երեխուն, իմ երկու փոքր տղեկս, մի փոքր տղեկս այս տարի ինստիտուտ ա գնալու, գրքի երեխա էր, մեքենայի մեջ։ Միք տեսա ամես երեխուն, տեննը մեռած ա։ Սիրտս կանեց, բայց վեր կալ ասենց վրաս մեքենան գցեցի, ու չի շնչում ես երեխը։ Այնտեղ մենք ջուրիներ թաղամաս ուսենք, այդ ջուրիներ թաղամասից մի թափով ավտոն քշում տանեմ ես երեխուն հիվանդանոց։ Ու սենց խառնված իրար թափով գնում եմ, բայց աղոթք եմ անում, ասի Տեր Աստված, ես չեմ կարա ես երեխեն, մեր չի որ մեռնի, ասեմ ինքը մեղավոր ա, ես էլ մեղավոր եմ, իրար հանդիպացրել ես, ես քյոր բանում եղ երեխայ, ասա մեռավ, ես ինձ սաղ կյանքը չեմ կարա ապրի, ես ինձ չեմ կարա ների, դու գիտես, որ ես ինձ չեմ կարա ների, է տարում իմ վրին չկա, հրես ինձ վեկալ, իմ երեխեքին վեկալ, ում ուզում ես վեկալ, մենակ թող ես երեխեն ապրի, մեկ էլ միացած, այդ երեխ ես են, ձել հանեց, հաստրիք հիվանդանոց, փառք Հիսուսին, վերջ է, չի էլ գար ասնեմ, այդ երեխուն ոչ մի բան չէ եղե, մենակ ընդեղ ուշներ գնացել շոկի մեջ, ինչ ես ուսը ճակել էր, այդ աղջիկը մի ամուսնացել ա, են որ նվերենք ու արկե փառք Հիսուսին։ Համիք սենց եկել եմ տուն, ու աղոտք եմ անում, քուրեր եղբայրներ, ասեմ Տեր Աստված, սա նպատակ չի էլի, սա չի կար ասենց, ասեմ պատահական ա եղել, իմ մեղքը, իմ հանցանքը, լաց եմ ելեմ, ծոմով աղոտք եմ անում, մի քանի օր հետո մեկ է մի օր սենց դիվանում նստած եմ, մեկ է Սուրբ Հոգին ասեց, վեր կալ Աստվածաշունչը, վերցրեցի ասավ բացի հայտնության 22-րդ գլուխ 18 համարից կարդա, ասի հետ գիտեմ, հետ գրացա, որով որ մի խոսք ավելացնի կամ պակասացնի, հետ խոսքին է, ասի Տեր գիտեմ, ասավ քեզ ասում եմ կարդա, վերցրի գիրքը բացել, ու մեկ է լսեցի կարդալ, ասավ, դու ո՞վ ես, որ իմ խոսքը ավելացնես, դու ո՞վ ես, որ իմ խոսքը պակսացնես, ու այդ ժամանակ գիտեք ինչ ժամանակ էր, ժողովրդը, մեր կիրովականը, մեր տարածքը, որտեղ կայ, խարիզմատ ուղություններ ընկե, ես ղժբժ ընկե, եկեղեցու մեջ պարակտում էր գնացել, մի հատ սարկավակ ունեինք, նա ախպեր էր, գնաց, մի քանի հոգու եկալա բաժանվեց, գնաց, ես էլ սենց, դե խիստ եմ, ասում են, ես եմ, ես եմ, իմ գվթով, իմ խելքով մտածեցի, որ կայն է քնենցանեմ, ես ժողովրդին իմ մոտ պահեմ, որ չգնամ, հետով կամած կդաստիրակեմ, հոգ բրախեցի մի քիչ, սենց, որ լավ ուզում են մազերը խուզեն, թող խուզեն, շալվար հագնեն, թող հագնեն, ասի կամած կամած թող մնան ստեղ, հետո կամած սրանց, կասում ես մեղքա չանեք, չանեք, իմ մեջ թեզ մտածեցի, ու մեկ է Սուրբ Հոգին ասաց, դո ո՞վ ես, այդ քո ժողովուրդն է, ասի չէ, Տերք ունեմ, բա դո՞վ ես, որ ասաղ իմ ժողովրդին, այդ գաղափարներով տանես, այդ ինչ ես ավելացնում, այդ ինչ ես պակասացնում, այս գիրքը դրեցի ծնգի չէ ասի ների Տեր մեղավոր եմ, ու այդ օրվանից եղբայրներ քուր էր, Տերը ինքը գիտի, ես չեմ երդվում, ինձ համար էլ կապ չունի, մերը սա, կնիկը սա, քուրը սա, աղբեր սա, ես խոսում եմ ճշմարտությունը, եւ պիտի խոսամ, Աստված գիտի, կարող ա մեկն ասի կողմնապահությունը, ինչ ուզում են ասել, Տերը գիտի, դրա համար էլ շատերի հիմա կարող ա այս ըլենք, այն ըլենք, բայց աշխատում եմ Տիրոջ խոսքը պահեմ, որտեղ վայ նրան, ով որ ես խոսքերից մի կետ կավելացնի կամ կպակասացնի, քուրեր եղբայրներ, որտեղ
asma amur kagnek, amur bırnek. Hadi es kos kapit ya amur bırnes zorin çanes perkaves. Yes çem asam onu işte ne çem perkavel u çem kablici çişt mi tatse? Yes çem asam çişt men keng mi nat satsam ben avurun kablici çem kurel yapmanın perkogo telna bolor nikna. Baz yes vsta hamaz vatsın. Dur es yekeretsin hastat ens yovurte varon kes kos kahin bırnetsin. Hasta kapıştakçıyana ti masnaktı. Ne mi olursun? Ti gnan, çi gnan inas koştu. Ne çi gide? Yer çem kapıştakova, yer çem tanova. Bak, es koske asma vora vora lesetir, vora vora kangnatız, vori meş kangnatız, vora vora amur pernavetir. Nano petkayın çanes, perkaves. Yavat nüsyan gir kasma. Kani vora du im koske pahetir. İm hamperuçyan koske pahetir. Yese kes pidi pahem. Portuçyan, Nehuçyan, Orez. Եվ վերջինը քուրեր եւ պարներ, սիրո մեջ դու կգնանք տուն կկարթակ, այդ թողնեմ տնային աշխատանք, առաջի Կորինթացի 13-րդ գլուխը. Շատ սքանչելի է, շատ սքանչելի է, չեմ կարթեմ, գիտեք, չեմ եղ ինչա, սերը իրանը չի փնտրեմ, չի նախանձեմ, չի գրգռվեմ, չի ակարակվեմ, չի վիճեմ, ես չի անեմ, ինչ անեմ, իրա շահ չի որոնեմ, այլ ինչ է, ընկերի, սիրը մա, մերը մա, համբերը մա, հանդուրժը մա, տանը մա, սա է սերը, քուրեր եղ պայներ, եվ աղոտքից առաջ նաև պետք է կարդամ առաջի Պետրոս, երկրորդ գլուխ առաջի համարից, վերջի համարը, առաջի Պետրոս, երկրորդ գլուխ, առաջի համարը, այսպես ասեմ, սիրելիներ, արդեն գցելով ամեն չարություն, ամեն խաբեություն, կեղծավորություն եւ նախանձ եւ ամեն չարախոսություն, նորածին երեխայի պես ցանկացեք այն բանավոր անխարդախ կաթին, որ նրանով աճեք դեպի հերկություն։ Այսինքն, այդ կեղծավորությունը գցեք հեռու, որ նրանով աճենք դեպի ուր, դեպի փրկություն։ Թող Սուրբ Հոգին օգնի, շտամնքի ծանր նյութա, բայց քուրեր եւ պարներ, հիշեք, աղոթքի մեջ, ծոմի մեջ, ողորմության մեջ, սիրո մեջ, վարդապետության մեջ, զգուշ կացեք, կեղծավորություն չանեք, կեղծավոր նորից ենք ասում, դա երեսպաշտն է, դա կռապաշտն է, դա մարդկանց երևացողն է, այդ բոլորը անօրինություն են, հեռու կացեք, եթե այս դրվի միջակայքի մեջ մնացինք, հաստատ երկնքի այդ մաս ու բաժին չունենք, թող Տերը փառավորվի, ամեն, կանգնենք աղոթքի։